Ո՞նց են լուծելու, այսինքն ո՞նց ենք ներգրավելու։ Ընդհանուր աշխատավարձը բանկերոպիա, որոնք հոսքաններին հարմար է, օրինակ հնդիկներին մենք տեսնում ենք, որ նաև սպասարկման ոլորտում է շատ ներգրավված, իսկ տեղացիները չեն աշխատում, ճիշտ ենք, որ այդ աշխատավարձը նրանց ձեռ է տալիս, տեղացիներին ոչ։ Տեսեք, ես այդպես չի ձևակերպի, չնայած այդ կոմպոնենտը իհարկե կա, բայց այդ խնդիրը մենք գիտակցում ենք ցածր աշխատավարձի եւ այդ խնդիրը լուծելու գլխավոր եղանակը կառավարության այս տարի ընդունած տնտեսության արդիականացման ծրագիրն է, որի ներքո մենք ընկերություններին խրախուսում ենք եւ ֆինանսավորում ենք, կարելի ասել, ձեռք բերել նորագույն սարքավորումներ, հոսքագծեր եւ բարձրացնել արտադրողականությունը եւ հետեւաբար հնարավորություն ունենալ ավելի բարձր վճարել աշխատակիցներին։ Պետք է ասեմ, որ հոկտեմբերի վերջի դրությամբ այս ծրագրից արդեն 426 ընկերություն օգտվել է եւ ընդհանուր սարքավորումների պորտֆելը արդեն 32 միլիարդ դրամի է հասել, ընդ որում միայն հոկտեմբեր ամսին 106 ընկերություն ձեռք է բերել մոտավորապես 7.7 միլիարդ դրամի սարքավորում, որը մենք գնահատում ենք էական քայլ դեպի ընդհանուր մեր Հայաստանի տնտեսության արտադրողականությունը բարձրացնելու ուղղությամբ եւ հետեւաբար աշխատավարձերը բարձրացնելու ուղղությամբ։ Բայց պետք է նաեւ նշեմ, որ այստեղ ես նշեցի ցածր որակավորում ունեցող մասնագետների, բայց պետք է նշել, որ մենք ունենք նաեւ բարձր որակավորում ունեցող մասնագետների խնդիր եւ այդ խնդիրը լուծելու համար ունենք նաեւ ծրագիր, բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավման, աշխատավարձների սուբսիդավորման ծրագիրը, որի ներքո 20-ից 70% աշխատավարձի սուբսիդավորում ենք անում։ Ինչ վերաբերում է աշխատանքային միգրանտներին, ապա ես պետք է ձեզ անկեղծ ասեմ, որ այսօր էկոնոմիկայի նախարարության համար գլխավորը տնտեսական աճն է։ Այսինքն, այս առումով, եթե մենք տեսնում ենք, որ աշխատատեղը չի լրացվում Հայաստանի ռեզիդենտ բնակչի կողմից, Հայաստանի քաղաքացու կողմից, ապա այն պետք է լրացվի այլ մարդու կողմից, բայց պետք է աշխատատեղը թափուր չմնա եւ պետք է ամեն մի ընկերություն մինչեւ վերջ, այսպես ասած, լծվի տնտեսական աճը, մինչեւ հնարավորինս բարձր ապահովելու գործ։ Լարսով մի հարց, պարոն Քերոբյան։ Խոպան գնալ էստեղ չաշխատել, ինչու՞ է։ Խոպանչիներն են հիմա այդ գալիս։ Դե, տեսեք, պետք է նշել, որ այս տարի մոտավորապես 20,000-ով ավելի քիչ մարդ է գնացել Խոպան։ Դա հենց վերջերս միգրացիայի ծառայությամբ այդ Արմեն Ղազարյանի հետ են քննարկել, բայց բացի դրանից պետք է նշել, որ Ռուսաստանից հետ վերադարձած կամ Ռուսաստանից Հայաստան տեղափոխված մարդկանց ուղիղ կեսը հայկական ազնագրերով է, հայկական ազգանուններով, ռուսական ազգանուններով, բայց հայկական ազգանուններով մոտավորապես 50,000 մարդ մասին է խոսքը, այսինքն այդ մարդիկ կարելի ասել հետ են վերադարձել 50,000 հայկական ազգանուն, մոտ այդքան է ռուսական։ Բայց ռուսական ազգանունները։ Այդ ինչ ժամկետներում, պարոն Քերոբյան։ Դա այս տարվա սկզբից։ Այսինքն այս մոբիլիզացիայից հետո երևի ավելի շատ։ Չէ, դա տարվա սկզբից։ Ռուսական ազգանուններով նկատեմ ռուսական։ Մոտ այդքան էլ։ Պարոն Քերոբյան, մի բան լարսի հետ կապված է, ես սկզբում լավ չլսեցի, դուք այստեղ քաղաքական խնդիր տեսնում եք Ռուսաստանի կողմից, որ Վրաստանի կողմից, որ հատուկ են կանեցնում մեր մեքենաներ, մեկ էլ դուք արդեն խնդրում եմ ասեք, լաստանավերը վերջը ինչ եղան, ուր հասան մեր լաստանավերը, գործարկվել են մտանցով, այդ թույլտվությունը Փոթիում կամ Բաթումի նավահանգստում ստացան, թե դեռ չէ, APM ընկերությունը չէ պետք է կարծեմ օպերատոր ինքներ լինելու։ Լարսի հետ կապված մենք որևէ քաղաքական խնդիր չենք տեսնում եւ տեսնում ենք մեր ռուս եւ վրացի գործընկերների խիստ շահագրգռվածությունը, հարցը նայոնս արա կարգավորելու, որովհետեւ պատկերացրեք 1600 խոշոր բեռնատար Վրաստանի տարածքում, ոչ Վրաստանի բնակիչներին եւ իշխանությանը իրականում հաճելի չի, եւ իսկ այն բեռները, որոնք պետք է գնան դեպի Ռուսաստան, շատ պահանջված են ռուս սպառողների, ռուսաստանի քաղաքացիների, ռուսաստանի ընկերությունների կողմից, եւ որը մեկը շահագրգռված չի, որ այսպիսի խցանումներն են։ Ինչ վերաբերում է լաստանին, ապա ես վերջին մի քանի հարցազրույցների ընթացքում ասել եմ, մենք աշխատում ենք եւ հաջորդ նորությունը, որ դուք կիմանաք այս արդիվ, դա հենց լաստանավի աշխատելն է։ Երբ հալինել է նորություն, շատ երկար ձեր խոստումը շատ։ Ես էլի պետք է կրկնեմ, որ այո, մենք ի սկզբանե էլ գիտենք, որ այս նախագիծը ռիսկային նախագիծ է եւ նաեւ այդ պատճառով է, որ երկար ժամանակ որովհետեւ մեկը չի ստանձնել կամ հանձն չի առել այդ խնդիրը լուծել, հիմա մենք սկսել ենք
եթե չստացի մենք ընդունենք մեր ձախողումը, բայց այս պայմանությամբ մենք տեսնում ենք, որ խնդիրը որն է, ասում եք, որ թույլ չէ, եկեք խնդիր չասեն, եկեք խնդիր չասեն, որտեղ խնդիրները շատ-շատ են, բայց եկեք խնդիրները ու ցանկն է, դուք ինձից լավ գիտեք արդեն, եկեք սպասենք, մինչև լաստանեմ աշխատել։ Պարոն նախարար, դուք խոսեցիք Լարսի խնդրի հետ կապված, որ որոշ արտադրողների, այսպես բերք կամ բանջարեղ են կատարմթերք ենտեղ փչանալու վտանգ եւ փչանում է, հաշվարկներ կան, նախարարությունը հաշվարկներ ունի, օրինակ ֆինանսական ինչքան գումարի վնաս են կրել այնտեղ այդ արտադրողների հետ մթերքների փչացման հետևանքով։ Մենք բոլոր արտահանողների հետ կապի մեջ ենք եւ հաճախ ենք շփվում բոլորի հետ, շատերի հետ, այսպես ասենք, եւ երկորից էլ ունենալու եմ մեծ հանդիպում արտահանողների հետ, քննարկելու բոլոր խնդիրները, այդում նաեւ լոգիստիկ, բայց նաեւ փոխարժեքի, ինքնարժեքի փոփոխության եւ այլն եւ այլն, խնդիրները շատ են արտահանողների հետ, բայց պետք է նաեւ նկատի ունենալ, որ այդ ամեն ինչի հետ մեկտեղ մենք ունենք նաեւ արտահանման աննախադեպ աճ եւ հոկտեմբեր ամսին մեր արտահանումը նախորդ տարվա հոկտեմբերի նկատմամբ աճել է 125%-ով, այսինքն 2.25 անգամ, հա, եւ այդ ամենը խոսում է, որ չնայած խնդիրներին հնարավորություններն են մեծ, այսինքն մենք տեսնում ենք, որ ընկերությունների բազմաթիվ ընկերությունները Ռուսաստան շուկայից դուրս գալու արդյունքում առաջացել է մեծ վակուում, որը հիմա ընկերությունները լցնում են։ Այնպես որ եթե մենք խոսում ենք վնասների մասին, չեն կարող կենտրոնանալ միայն վնասների վրա, բայց մենք կենտրոնանում ենք, նայում ենք ընդհանուր պատկերին։ Հա, հիմա կարող են լինել ընկերություններ, որոնք հունիս ամսին վնասով են աշխատել, օգոստոսին գերշահույթով եւ այլն։ Մենք, այսպես ասեմ, կոնկրետ դասը այս ամբողջ տարին խնդիրներով աշխատել։ Եվ հետեւաբար մենք իրենց հետ նայում ենք ընդհանուր ֆինանսական ցուցանիշները։ Այո, այսօր փոխհատուցման վերաբերյալ քննարկում ունենք, որոշ կլասի արտահանողների եւ արտադրողների հետ կապված, բայց այսպես ասեմ, խնդիրները շատ են։ Հիմա դա որոշում չունենք։ Դե որոշում չունենք։ Ասենք նաև գիտեք, որ շրջանառում ենք ՏՏ ոլորտի ընկերությունային աջակցություն տրամադրելու հետ կապված նախագիծ։ Դա ասենք կառավարությունը ընդամենը ունի ֆունկցիա վերաբաշխել հանրային միջոցները եւ մենք այդ ֆունկցիան փորձում ենք անել հնարավորինս արդար եւ այնպես անել, որ տնտեսական պոտենցիալը հնարավորինս պահպանվի եւ չվնասվի։ Պարոն նախարար, մի դիտարկում, հա, Լարսի հետ չեմ կարող ասել, որովհետեւ չեմ ուզում ասել, չեն կարող մենք վերցնել մի էպիզոդով գնահատել վնաս եւ փոխհատուցել, որովհետեւ այդ էպիզոդին նախորդում է մի հատ ուրիշ էպիզոդ, եւ երբ որ ամեն ինչ շատ լավ էր եւ նույնիսկ շատ ավելի լավ, քան նորմալ իրավիճակը, եւ կարող էլի հաջորդի ինչ որ այլ էպիզոդ, որտեղ էլի լինի շատ բարենպաստ միջավայր։ Այնպես որ այսօր մեր մոտ, այս տարի մեր մոտ սինուսոիդ իրավիճակ, այսինքն բոլոր արտահանողների մոտ կա էքսպոնենցիալ արտահանման աճ, որը շատ լավ են իրենց գում, բայց նաև կան մեծ խնդիրներ, որոնց պատճառով լոգիստիկ ծախսերն են թանկացել եւ այն եւ այն։ Այսինքն այդ ամբողջ խնդիրների համար իհարկե նաև մեղադրում են կառավարությունը, որ չի կարողանում այնպես բանակցություն վարել վրացի ու ռուս գործընկերների հետ, որ այդ խնդիրը չառաջանա, բայց նաև դուք ասացիք քաղաքական կոմպոնենտը բացառում եք, նույն արտահանողներից վարորդներ կան, ես կբռնեմ, որ ինձ ասում են, որ իրենց աչքի առաջ վրացական բեռնատարները գալիս են, խցկվում են հերթ առաջ են ասում վրացի սահմանապահ թույլտվությամբ, եւ իրենք մնում են ստվերում, իրենք որպես հայ վարորդ այնտեղ իրենց այսպես երկրորդ սորտի կամ կլասի վարորդ են ուզում, եւ այդ խնդիրը կարծում եմ երևի ձեզ էլ ներկայացած։ Ես շատ եմ լսել այդ տեսակետի մասին, եւ այդ տեսակետի մասին լսել եմ նաեւ նախորդ էպիզոդներում, հա, նախորդ իտերացիաներում այս խնդրեմի, բայց եթե որ ես իմ անձամբ այցելեցի Լարս եւ այնտեղ տեսա իրավիճակը, եւ հետո հետ գալուց տեսա, թե ինչպեսին է իրավիճակը Վրաստանում եւ հերթը ինչպես է կարգավորվում։ Իմ մոտ այդ կասկածները ամբողջապես փառատվեցին հունիսի 20-ին։